Isn't your song? Du se gadis mangadu. Is gisherov menak? Du kenatsel. Nari kenatsel artnatsnei. Inch es anum? Yes shat banum mutatsel. Du voch mi ban chunes mutatsel. Inch vor petka menk irarat kmutatsenk yes u du. Du arten amen inch asel es. Yes voch mi ban chem asel nare. Ես ոչ մի բառ չեմ ասել։ Աստված ինձ երեխա է պարգևել։ Ուրեմն օրհնեն ամեր սերը։ Լսում ես ինձ, Ալեքս, ես ոչ մի դեպքում ես երեխուց չեմ հրաժարվի։ Լսում ես, ոչ մի դեպքում։ Նարե, ինչի՞ ես քեստում, որ այդ երեխան իմ համար կարևոր չի, այդ երեխան իմ համար սպասված չի, այդ երեխան իմ համար թանկ չի։ Մենք պետք է առաջինը մտածենք քո առողջության մասին։ Ինչն է որ ինչ որ մի բան քեզ մնացնում է Գնամ տուն վերը։ Ես կզանգեմ կանչեմ, եթե կուզիկա կգնաս կբերես, բայց ձեր կուստել զանգեք ձեր կրոջը։ Ոնք։ Լսեցիք։ Սրն արեին լավ գիտեմ, ես չեմ պատկերացնում ոնց եմ այդ կան բան ասելու։ Դա բայց ինքը ասում աղջիկա, ինքը գիտակցում այս ամեն ինչը, այս պայլորդությունը ինքը գիտի։ Հենց հետո, կյանքս էլ կտա, եթե իմանայի ամեն ինչ ինձնից է կախված։ Իրար հետ ենք ամբողջ օրը քեզ մենակ եմ թողում, դուրս եմ գալիս։ Ոչինչ, կարևոր է հարցերը լուծվեն, ես կսպասում։ Եթե լուծվեն։
կզանգեմ։ Վիկա։ Բարի երեկո, Լեո ջան, կներես, որ այս ժամին եմ զանգում։ Հո, բան չի եղա։ Ճիշտ նոսա, չի գիտեմ էլ ոնց ասեմ։ Ինչ է եղա։ Հակը, ինձ թվում է Հակը պատմության մեջ է։ Ինչ է քեզ տես թվում, կոնկրետ բան կա։ Ես չգիտեմ կոնկրետ ինչ է կատարվում, բայց Հակը ահավոր լարված է։ Այսօր չթողեց դասին ստեմ, ասաց տուն արի, եկա տուն, հիմա տանը նստած եմ։ Երեկ գնացել էինք ռեստորան, անհասկանալի կերպով անհատացանք այնտեղից, որովհետև ինչ-որ մարդկանց էր տեսել։ Այսօր էլ ինչ-որ մարդիկ էին եկել իմ տան դիմաց, Հակին զանգեցի, ասացի, եկավ իրանց հետ գնացին, ու իրանց հետո էլ իրանց լուր չունեմ։ Մի րոպե, ոնց միասին գնացին, չի իմացար ուր։ Դե պատուհանը բաց էր, մի երկու բառ լսեցի։ Ինչ էին խոսում։ Ինչ-որ բան առնելու ու ծախելու մասին էր խոսքը։ Հասկացել եմ։ Ես նենց եմ վախենում, իզուր զանգեցի ու իզուր ասացի, որ դրանից մոտ մարդ կա, պետք է միանգամից ուղղակի փոլիս զանգի։ Հանգստացի, ամեն ինչ ճիշտ է արել, ես հիմա կտանամ Հակուբը։ Կներես, բայց շատ եմ վախենում։ Շատ լավ է արել, որ զանգելիս հլը շուտ պետք է զանգիր։ Սպասի լավ, տանամ ուրա Հակը։ Հակ, վերցրու, խնդրում եմ։ Սիրելի բարեկամներ, ցուրտ ու անձրևոտ օրերին եկեք տաք Palm Springs, մեր սիրված ակվակալիենտը։ Միասին բոլորով եկեք նշենք մարտի 8-ը, մեր սիրելի կանանց տոնը։ Մի լավ կուրախանանք, կխաղանք, հատուկ ձեզ համար եկել է Վաչի Ամարյանը, որ մի հոյակապ համերգ տա։ Տաթևի Կասատրյանն է եկել իր յուրահատուկ ջերմ կատարումներով։ Եվ իհարկե Գևորգ Մարտիրոսյանը, սիրված ուրախ երգերով։ Տաք Palm Springs-ում սպասում է հատուկ ջերմ մթնոլորտը, հիանալի շահումներ, անզուգական համերգ, նվիրված սիրելի կանանց։ Զանգահարեք, պատվիրեք տոմսերը, ամրագրեք ձեր տեղերը, քանի դեռ կան։ Եկեք եւս մեկ հիշարժան օր անցկացնենք միասին։ Տեղերը ամրագրեք այսօր։ Հավուզան կնեմ վաղը ծանել որա լինելու։ Ես կո հետ կկամ վաղը։ Դու չես վարկում բա։ Նյատի չնում ներքև տեսնամ ինչ կա անելու կամ հա։ Ինչ կա ներքև անելու։ Կարողա բան նոլ լինի ոգնելու, ներքև մի հատ գնում կամ։ Մենք դրա համար աշխատող ունենք, ներքևը բան չկա անելու։ Լավ, ոնց ասես, դե մի հատ լողանամ ու կամ։ Չեմ հասկանում, ինչ ես փախնում։ Եվ չեմ փախնում։ Թրաց ես վեշնի։ Մի ռոպե։ Լավ։
չկա։ Տիկին Աննա, լուր չկա հագից։ Չէ, ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ։ Ես էլ եմ շատ անհանգստանում, Լեոին եմ զանգել։ Լեոին։ Գիտեմ, որ հակը շատ կճղանանա, բայց անհանգստությունից գժվում եմ, ստիպված եմ։ Լավ, սպասի, տեսնեմ Լեոնի բան գիտի։ Չէ, եղե տղա ջան։ Հակը նորից չկա։ Ձեզ է։ Դալը դեռ շարունակում է գլխից մեծ գործեր բռնել։ Բախվել է դուրը։ Գնացել է Հակին գտնելու բան։ Է գիտեք ուրա։ Չէ, ում հետ որ թեմայ ունեցա, այդ տղեկին գիտենք։ Հա, ու գիշերվա կեսին գնալու եք մարդկանց։ Քնից անեք ու հարցնեք։ Դավենք դրանց տան դեմը։ Նրանք եթե լտուն չեն եկել, այս կան հաստատ կբռնեսնենք։ Եթե նրանք են հագին տարել, ուրեմն դժվար էլ տուն կան։ Գնամ, պապ, գնամ, տենամ ինչ են կանում։ Ես էլ եմ գալիս։ Դուր ես գալիս։ Քո հետ։ Թե քեզ տվում է, ես ձեզ պետք է մենակ թողնեմ։ Լավ էլի, պապ, դու գալիս ես ինչ անես, դու ավելի լավ մնատում ես։ Էլեն էլ տունը մենակ է, ստեղից ավելի շատ օգուտ կտաս։ Ես քեզ ռոպեն մեկ կզանգեմ։ Տղա ջան, դու մնակ կնոջդ մոտ։ Պապ, գիտես որ չեմ մնալու, ես քեզ սաղ մանրամասն կասեմ, քո գալը իմաց չունի։ Լավ։ Բարև եկեք։
Ավրես։ Միգեն ջան, վրազդ ինչ էր, առավոտը գային է։ Ուղղակի Ալբերտ ջան, մի քիչ վրազ եմ, որով ուրիշ առաջարկներ ունեմ պարտներշիպի համար, բայց նախընտրելի է, որ քեզ հետ քանի բար խոսանք, հասկանանք ինչ ենք ասում։ Շատ լավ։ Էս նորեկ բաց է։ Մի 8 ամիս է աշխատում են արդեն։ Ո՞նց է, գոհ ես։ Գոհ եմ։ Գիտես, ես քյաշ եմ տալու ու կարծում եմ գնի համար կպայմանավորվենք։ Օքեյ, արդեն։ Ապե հակը իր ավտոն ռենթեր արա։ Հա, ավտոն խփել էր դա, վերցրել էլ են։ Ու մոտից է ռենթալը։ Արշակենց կամփնից պետքա որ։ Հա զանգեմ դրանց, իրանք կարան նայեն ավտոն որտեղ է։ Հա, հլը զանգի դնենք։ Տղեկից ի՞նչ կա։ Չէ, ոչ մի։ Մենակ ասա պատասխանուն։ Չեն զանգում, իմանանք ինչ ենք անում։ Հելը սպասի հակը ձեռը սանգանի, տես ինչ եմ անելու։ Բարվ տովե անցել է իրան։ Ալո։ Եղավ, մերսի շատ։ Մերսի։ Ասեն ես ատեքս կանի աղպերս, ստեղ իս ծախար անգել ու իղ գնամ ինչը վերջը։ Դավիթ։ Ապա։ Մի բան իմացակ։ Մենք են այդեղ նիմացան գնում ենք։ Տավերքին ասատով գան մոտներդ, մենակ մի գնասեք։ Պապ, նորմալ է, գնում ենք, տենակ կարող է մեկ են անանդե, բայց ականդ է չի։ Ես իմա տիկոյին կուղարկեմ ձեզ մոտ, հասցեն ինձ էլ ուղարկի։ Պապ, դե լավ էլի։ Ուղարկի ասում եմ։ Լավ։ Վրանք հետ եմ ուղացան։ Ինչ որ նա ես տեղ ձախի վրա է։ Մեկ իչ դանդաղ ացրաստեմ։ Ստե չի լի։ Լեն ինչ որ։ Սգուշ, հետևը տավտոպես գուշ։ Ստեղից ձախարան։ Ստեղից ձախարան։ Ստում այնձ ես տակնակ իտես։ Ստեպ հողոցը պրծանում աչ է։ Հա։ Ապեն հակի ավտոն չի։ Ապեն ինչ տակշի։
Հակ։ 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 Տանենք հիվանդանոց։ Բանը այո, քշի լուսոյից մոտ, մոտի կհանվել։ Ձեռներս դողում արար։ Ակտի մոցի մեր։ Մյա զանգի լուսոյին ենց իմա, զանգի տեսան դեղ, հա։ Հրոսսը տեղ է երեկ։ Ակտի մոցի աղբերս։ Շուտ արա, լեո։ Լուս հերթապահես։ Հակ գալիս եմ, հակը վիրավորա։ Որ մի համբալն արի։ Որ մի համբալ արա։ Իմացի։ Չի արա։ Ես ձեն արա։ Ես ինչի կանած չես։ Կոնս փոխել ալոնը։ Իմ քոնն էլ չի տանը։ Արի գնանք, արի գնանք որքինք։ Չեմ ուզում, դու գնա։ Եթե դու չես ուզում, ես կմնամ մոտդ։ Տեսնեցի մա զգումա երեխեն, զգումա թե ես ինչքան շատ եմ իրան սիրում։ Տեսնեց զգումա, որ աշխարում կան մարդիկ, ովքեր ուզում են իրան պաշտպանեն, ուզում են ցավալ իրա համար։ Ես աշխարհի չափ եմ իրան սիրում։ Արի գնանք պարկինգ անելուց։ Դու գնա, Ալեքս։ Հանդատ զանգումա։ Հիմա բարասել պետ չի պապայ։ Մե չասել է սխալը։
Արա գոնե լուսան գամի բան ասի, արա բայ հակար, այս ինչ օրը գցեց մեզ։ Սա սպասի լավը նա ակնջները քաշել։ Լավ ծեցվելու դեպքում։ Հա պապ, ինչ եղակ, լուր կա հակից ոնցը։ Խփել են դանակով։ Ոնց խփել են։ Ոնց է հիմա հակը։ Լավ ա պապ ջան, մի անհանգստացի, հիմա կլինիկայում ենք վերքն են մշակում։ Ես հենց հիմա գալիս եմ։ Պապ ջան, նորմալ ա սաղքը, վերջացնենք կգանք տուն, մի արի զո։ Ոնց հանգիստ լինեմ, ես ինչ ասեցիր։ Չասեցի, որ պանիկայի մեջ են գնաս, ասում սա նորմալ ա։ Որ կլինիկայում եք։ Պապ ջան, լսում ես ինչ եմ ասում, ասում հակը կլինիկայում ա, ներսն ա, հեսա կվերջացնենք կգանք տուն։ Հաստատ լավ ա։ Դե հրաշ հակի դեր։ Չեմ կարա պապ ջան, որտեվ ես միջանցքում եմ։ Վերջացրու սանգի, այդ շատ ծկվեց։ Լավ պապ։ Լավ էլ համոզեցիր։ Ուրա շուտ լավ անա։ Հան լուս։ Փարկաստու ամեն ինչ կարքին է։ Ոնց է ակը։ Ուշքի ա եկել։ Ամեն ինչ նորմալ ա, կարևորը ոչ մի կենսական օրգան չի վնասվել։ Կարանք տնանք։ Կարող եք։ Անգիտակից վիճակում են գիտես չէ գտել։ Ինչ լավ աստեղ բերեցիք։ Կարևորը ես այսօր հերթապահեմ, մինչև առավոտ իր հետ կլինեմ, դուք հանգիստ կարող եք գնալ տուն հանգստանաք, լավ։ Չէ, չէ, ես կմնամ, ես հետ կմնամ, Դավիթը թող գնա տուն։ Չեմ հասկանում, դուք ինչ եք վստահում։ Դե որ չվստահենք, ստեղ չենք բերել դուս ջան, բայց կարանք մնանք, առավոտը բոլորս կգնանք։ Չէ, դուք գնացեք տուն հանգստացեք, կես իր հետ ամեն ինչ նորմալ կլինի։ Սիրելի բարեկամներ, ցուրտ ու անձրևոտ օրերին եկեք տաք Palm Springs, մեր սիրված ակվակալիենտը։ Միասին բոլորով եկեք նշենք մարտի 8-ը, մեր սիրելի կանանց տոնը։ Մի լավ կուրախանանք, կխաղանք, հատուկ ձեզ համար եկել է Վաչի Համարյանը, որ մի հոյակապ համերգ տա։ Տաթևիկ Ասատրյանն է եկել իր յուրահատուկ ջերմ կատարումներով։ Եվ իհարկե Գևորգ Մարտիրոսյանը, սիրված ուրախ երգերով։ Տաք Palm Springs-ում սպասում է հատուկ ջերմ մթնոլորտը, հիանալի շահումներ, անզուգական համերգ, նվիրված սիրելի կանանց։ Զանգահարեք պատվիրեք տոմսերը, ամրագրեք ձեր տեղերը, քանի դեռ կան։ Եկեք եւս մեկ հիշարժան օր անցկացնենք միասին։ Տեղերը ամրագրեք այսօր։ Կոկո չկակրակլե, կորե կորե գալ կոճ պակրակլե։ Գիտեմ քո լավն ու վատը, իմ հույսն է զու հավատը, լույսը արե։ Մարտինին սպասում ենք բոլորին։ LA Beauty Skin Center. Արդեն 7 տարի է մենք պարգևում ենք գեղեցկություն, երիտասարդություն ու ինքնավստահություն մեր տասնյակ հազարավոր հաճախորդներին, որոնցից յուրաքանչյուրը յուրահատուկ ու կարևոր է մեզ համար։ Մենք ձգտում ենք կատարելության մեր աշխատանքի ցանկացած ոլորտում, բոլոր կլինիկաներում։ Արդեն ավելի քան 70 հոգուց բաղկացած մեր անձնակազմը ապահովում է անթերի աշխատանք ու որակ, ուշադրություն ցանկացած դետալի հանդեպ։ Անկախ այն բանից, որ բոլորն էլ ունեն աշխատանքային մեծ փորձ, նրանք անդադար սովորում են, աճում եւ կատարելագործվում, որովհետեւ մեր կլինիկաներում աշխատում են միայն ամենափորձառուները, լավագույնները։
Մենք օգտագործում ենք բժշկության ու տեխնիկայի ամենավերջին նորույթները, որոնց մասին անհնարեր երազել կար ժամանակ առաջ։ Այցելությունը LA Beauty Skin Center սկսվում է անվճար Valet Parking-ով և ավարտվում մեր անձնակազմի անկեղծ հոգատարության բուժպիտներով։ LA Beauty Skin Center։ Հիշեք մեր հեռախոսահամարը 818-888-0001. LA Beauty Skin Center։ Բնությունը ձեզ գեղեցիկ է ստեղծել, իսկ մենք կդարձնենք ձեզ ինքնավստահ։